Երկե իրադարձությունների զարգացումը որակարգ են բերում այլ հարցեր, որոնք կարող են ունենալ արդյականություն, սակայն շուտվանից դեռ նախորդ եթերից անմիջապես հետո ես նախատեսել էի այսօր թեմատիկ զրույց ներկայացնել ադրբեջանա-թուրքական հեղափոխության այս ժամանակաշրջանում պաշտոնավարած հանրապետության նախագահներ Արմեն Սարգսյանի եւ Վահագն Խաչատուրյանի Արտասամանյան շրջագայությունների դրանց օրինականության, հիմնավորվածության, նպատակահարմարության, արդյունավետության եւ երբեմն նաեւ կասկածելի բովանդակության մասին։ Եվ պատահական չեմ վերնագրել ես այսօրվա թեմատիկ զրույցը իբրև թռնող նախ ագահները։ Այսինքն Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցրած այն ագահները, որոնք ըստ էության խժռելով մեր հանրային միջոցները թռնում են աջու ձախ աննպատակ, անբովանդակ այցելություններով ու շրջագայություններով։ Նախ ասեմ ձեզ, որ 2015 թվականին տեղ ունեցած սահմանադրական փոփոխություններից հետո Հանրապետության նախագահի ինստիտուտը, լիազորությունները մեր երկրում էապես փոխվել են։ Եվ եթե այդ պաշտոնը կոչվում է Հանրապետության նախագահ, ըստ էության դա չի ենթադրում, որ դա շարունակությունն է նախորդ նախագահների պաշտոնական լիազորությունների մանդատի, որովհետև մինչև 15 թվի սահմանադրությամբ նախագահին այլ ծավալի լիազորություններ էին նախատեսված սահմանադրությամբ, 15 թվի սահմանադրական փոփոխություններից հետո, որոնք նախագահի մասով ուժի մեջ են մտել 2018 թվականի ապրիլինից, այլ ծավալի լիազորություններ են։ Այսինքն, եթե նախկինում Հանրապետության նախագահը պետության ղեկավարն էր եւ իրականացնում էր պետության ներքին արտաքին քաղաքականության ղեկավարումը եւ այլն, ապա 15 թվականին Հանրապետության նախագահի լիազորությունները էապես սահմանափակվել են։ Երկիրը նախակիսանախագահական կառավարման համակարգից անցնելով խորհրդարանական կառավարման համակարգի։ Եվ եթե դիտարկում ենք նախագահի լիազորությունները արտաքին քաղաքականության բնագավառում, ապա դրանք շատ հստակ սահմանված են Հանրապետության սահմանադրության 132 հոդվածում, որը կոչվում է Հանրապետության նախագահի լիազորությունները արտաքին քաղաքականության բնագավառում։ Ինչ իրավունք ունի անի Հանրապետության նախագահը։ Ուրեմն կառավարության առաջարկությամբ կնքում է միջազգային պայմանագրեր։ Այսինքն նա միջազգային պայմանագրեր կարող է կնքել, եթե կառավարության կողմից ստանում է նման լիազորություն, որովհետև սահմանադրությամբ արտաքին քաղաքականություն մշակելու եւ իրականացնելու լիազորությունը վերապահված է միայն կառավարությանը։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 2018 թվականից ի վեր, այսինքն այն պահից, երբ Արմեն Սարգսյանը կամ Վահագն Խաչատուրյանը ստանձնել են նախագահի պաշտոնը, երբևէ կառավարության կողմից նման լիազորություն չեն ստացել եւ նրանք երբևէ չեն կնքել որևէ միջազգային պայմաններ։ Հաջորդը. Վարչապետի առաջարկությամբ նշանակում եւ հետ են կանչում օտարերկրյա պետությունների միջազգային կազմակերպություններում դիվանագիտական ներկայացուցիչներին, այն է Հայաստանի դեսպաններին կամ մշտական ներկայացուցիչների միջազգային կազմակերպությունում։ Նորից վարչապետի առաջարկությամբ, այսինքն առանց վարչապետի առաջարկությամբ նախական դեսպան նշանակել կամ դեսպանին հետ կանչել իրավասություն չունի։ Իրավունք ունի դիմել սահմանադրական դատարան քննարկելու այս կամ այն տեխնատուի դեսպանի պաշտոնում նշանակման սահմանադրականության հարցը, բայց սեփական նախաձեռնությամբ չի կարող անել։ Ընդունում է օտարերկրյա պետությունների միջազգային կազմակերպությունների դիվանագիտական ներկայացուցիչների հավատարմագրերը եւ երկանչագրերը, այսինքն օտարերկրյա դեսպանները իրենց հավատարմագրերը հանձնում են նախագահին։ Լիազորություն առանձնապես այլ բան չի ենթադրում քաղաքականության իրականացման, ընդհանրապես ֆիզիկապես ստանում է հավատարմագրեր եւ դրա հետ միաժամանակ տրվող հետկանչագրերը։ Եվ չորրորդը, երրորդ մյուս կետը, Հանրապետության նախագահը կառավարության առաջարկությամբ օրենքով սահմանված դեպքերում կարգով հաստատում, կասեցնում կամ չեղյալ է հայտարարում վավերացում չպահանջող միջազգային պայմանագրերը, սա էլ կառավարության համաձայնությամբ, եւ
Վերջին կետը հանրապետության նախագահ վարչապետի առաջարկությամբ օրենքով սահմանված դեպքերում կարգով շնորում է բարձրագույն դիվանագիտական աստիճաններ։ Հայաստանում կա 2 բարձրագույն դիվանագիտական աստիճան, որը շնորհում է նախագահը, դա Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ և լիազոր նախարարը և արտակարգ և լիազոր դեսպանի դիվանագիտական աստիճաններն են։ Սա էլ Ղարաբաղ օկարկի միջև շնորհումը, օրինակ նախագահ Արմեն Սարգսյանը Լիլիթ Մակունցին Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան նշանակելու հաջորդ օրը, դեռ այդ աղջկա Միացյալ Նահանգներ մեկնելուց առաջ դիվանագիտական առաքելությունը չսկսած, Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ առանց քննարկելու շնորհել է միանգամից Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի բարձրագույն դիվանագիտական աստիճան, առանց վիճարկելու։ Սա է այդ լիազորության իրականացումը։ Հիմա, ինչպես տեսանք, Սահմանադրության նախագահին արտաքին քաղաքականությամբ տված լիազորություններից, սրա մեջ չկա մի կետ, մի դրույթ, որը ենթադրի նախագահի արտասահմանյան այցելությունը։ Այսինքն, եթե ինքը պիտի օտար երկրում Հայաստանի դեսպան նշանակի, բնականաբար դա չի ընդունում այդ երկրում նշանակում, Հայաստանից է նշանակում։ Օտար երկրյա դեսպաների հավատարմագրերը Հայաստանում է ընդունում։ Արտաքին քաղաքականություն մշակելու և իրականացնելու այդ գործընթացը ղեկավարելու իրավասություն չունի, հետևաբար հարց առաջանում. Հանրապետության նախագահը ինչի պիտի ճամփորդի, ինչի պիտի նա առհասարակ այցելություններով մեկնի արտասահմանյան երկրներ, եթե նման սահմանադրական լիազորություն չունի, իսկ նախագահի լիազորությունները սահմանվում են բացառապես սահմանադրությամբ, այսինքն չկա օրենք հանրապետության նախագահի մասին։ Հետևաբար հարց առաջանում, սրանք ուր են այդքան ճամփորդ և ինչի են այդքան ճամփորդ։ Իդեպ ասեմ, որ ճամփորդությունները այս ադրբեջանական-թուրքական իշխանության ամենամեծ գերավչություններից են, մեծամասամբ ընտանիքի անդամների հետ։ Նախորդ անգամ ես ներկայացրել էի, հիմա կարծում եմ առիթ է նույնպես վերհիշել, որ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մայիսից մինչև 2023 թվականը հիմա ճամփորդել է 82 անգամ։ Սա ունեցել է 82 արտասահմանյան այցելություն, հասկանում եք, սա ինչա իրանից ներկայացնում, որից 13-ը պաշտոնական այցեր առանց փոխադարձության։ Դիվանագիտության մեջ առհասարակ այցելությունների իմաստով նաև գործում է փոխադարձության սկզբունք, այսինքն եթե պետության ղեկավարը այցելում է մի երկիր, հաջորդ այցելությունը լինում է այդ երկրի պատվիրակության ղեկավարի այցելությունը մեր երկիր, հետո եթե ազգային ժողովի նախագահն է մեկնում մի երկիր, փոխադարձաբար մեր երկիրը գալի է մյուս երկրի ազգային ժողովի նախագահ, այսինքն փոխադարձությունը մշտապես պահպանվում, սա դիվանագիտական հարաբերություններում չգրված օրենք է, բացառիկ են դեպքերը, երբ որ հատուկ նշանակության իրադարձություններ են, հատուկ կարևորության հանդիպումներ, որ փոխադարձության սկզբունքը չի պահպանվում, փոխադարձությունը կանոն է դիվանագիտության մեջ։ Նիկոլ Փաշինյանի այսքան այցելությունների ենթադրում են, որ պետք է նաև մի հետքան էլ պատվիրակություններ Հայաստան այցելեն, կամ որև է մի պետության ղեկավար մի հարցով հետաքրքրված լիներ Հայաստան այցելելու, բայց հատկապես ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո Հայաստանը անտեսվել է, և ոչ մի պետության ղեկավար երկողմ այցի ձևաչափով Հայաստան չի գալի։ Ես խնդրում եմ ուշադիր եղեք, այսինքն եթե օրինակ Վլադիմիր Պուտինը 2 անգամ եկել է Հայաստան, դա մեկը եղել է ՀԱՏՄ գագաթաժողովի շրջանակներում, մյուսը ՀԱՊԿ-ի, երկողմ այցելության ձևաչափով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը 18 թվի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո Հայաստան չի այցելել։ Օրինակ Հայաստան այցելել է 2022-23 թվականին ընդամենը 3 պետության ղեկավար, ուշադրություն, Լիտվայի նախագահ, խորհրդանական երկրի նախագահ, Չեռնոգորիայի նախագահ, Չեռնոգորիա ու Հայաստան, եւ Եգիպտոսի նախագահ, որի այցելությունը կրել է տարածաշրջանային բնույթ, այսինքն այցելել է ոչ միայն Հայաստան, այլ տարածաշրջանի երկրներ, այդ թվում Հայաստան, այսինքն սրանց բազմաթիվ այցելություններին փոխադարձ այցելություններ չեն եղել։ Հիմա գալիս ենք Վահագն Արմեն Սարգսյանի, այսինքն ադրբեջանա-թուրքական հեղափոխության ժամանակ պաշտոնավարած պաշտոնյաների նախագահների Արմեն Սարգսյանի և Վահագն Խաչատուրյանի ագահությանը իրենց շրջագայությունների իմաստով։ Նախ ասեմ, որ Արմեն Սարգսյանը
Էս հիմա դենց հիմնական ճամփորդողն է եղել։ Ուրեմն 2018 թվականին սա ունեցել է 14 այցելություն։ Պատկերացնու՞մ եք, 1 տարվա ընթացքում պաշտոնն է ստանձել ապրիլից։ Այսինքն փաստացի պաշտոնավարել է 8 ամիս, 8 ամսվա ընթացքում ունեցել է 12 արտասահմանյան այցելություն։ Վրաստան, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, ԱՄՆ, Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ, Նյու Յորք, Շվեյցարիա, Մեծ Բրիտանիա, Բելարուս, Ֆրանսիա, Իտալիա, Գերմանիա, Վրաստան։ 2019 թվականին Արմեն Սարգսյանի այցելությունները, ուրեմն Միացյալ Արաբական Էմիրություններ, սա գնացել է պաշտոնական այցով, Ֆրանսիա, Գերմանիա, Հորդանան, Պորտուգալիա, Ղազախստան։ Իմիջիալոց այս 19 թվի Ղազախստան գնացել էր մոտավորապես 10 օր։ Նման բան արտասահմանյան պետության ղեկավարների արտասահմանյան այցելությունների պրակտիկայում գոյություն չունի։ Այցելությունները որպես կանոն լինում են 2 կամ 3 օր։ Սա ասենք գնացել է Ղազախստան ու հետ չի գալի, օրերով մնացել է այնտեղ, օրերով, մի 10 օրից ավել։ Ֆրանսիա, Գերմանիա, Հորդանան, Պորտուգալիա, Ֆրանսիա, Շվեյցարիա, Բելարուս, Ֆրանսիա, Իսպանիա, Իտալիա, Սերբիա, պաշտոնական այց, Շվեյցարիա, Ճապոնիա, Կատար, ուշադրություն, պաշտոնական այց 19 թիվ, ստեղից սկսել է իր կատարյան այցելությունների քրոնիկոնը, սրանք էլ առասվածային այցելություններն են։ Մեծ Բրիտանիա, Արաբական Միացյալ Էմիրություններ, Կատար, Արաբական Միացյալ Էմիրություն, այդ արդեն 20 թիվն է։ 20 թվին նույնիսկ COVID-ի ժամանակ սահմանափակումներ կար սրա այցելությունների հետ կապված, բայց 21 թվից նորից սկսում եմ Վրաստան, Ռուսաստան, Ղազախստան, Ճապոնիա։ Ճապոնիա ուրեմն սա գնացել էր եւ գնալուց էր քաթարով գնացել եւ գալուց էր քաթարով գնացել։ Գնացել մնացել է Ճապոնիա։ Այցի նպատակը որ մասնակցի ամառային օլիմպիական խաղերի բացման արարողությանը, այն օլիմպիական խաղերի, որը համաշխարհային օլիմպիական կոմիտեի որոշմամբ անցկացվում էր առանց հանդիսատեսի, եւ այսինքն միակ հանդիսատեսն ինքն է էլ էլի, ու որ ասես Հայաստանն էլ ասես սպորտային երկիր, ասես մեծ սպորտային պատվիրակություն, ասես ոսկե մեդալների հավաքնորդ երկիր, ընդամենը շրջագայության առիթ եւ իր մասնավոր գործերի կազմակերպում։ Ամեն անգամ Ճապոնիա գնալուց սա հանդիպում է Ճապոնիայի առաջատար ընկերությունների ղեկավարների հետ, որոնցից ոչ մեկի, այդ ընկերություններից ոչ մեկը Հայաստանում ներկայացվածություն չունի եւ իր այցելություններից հետո չի էլ ունեցել։ Հոկտեմբերին 2021 թվին սա այցելեց Իտալիա եւ Վատիկան, էլի 8 օր ընդհանուր տևողությամբ, 2 օր է էլի տևում պետական այցելությունները։ 8 օր էլի սա գնացել ոչ մի կերպ չլինում սրան ընդեղից հետ բերել։ Սաուդյան Արաբիա, Միացյալ Արաբական Էմիրություններ, Մեծ Բրիտանիա, Սինգապուր, Կատար եւ Արաբական Միացյալ Էմիրություններ, որտեղից նա փախել է Հայաստանից, այսինքն իր վերջին այցելությունը ուրեմն Աբու Դաբից անհետացել է եւ այլևս իր փախնելուց հետո նույնիսկ լուսանկար իր մասնակցությամբ համացանցում չի հայտնվել։ Այսինքն Արմեն Սարգսյան ունեցել է 7 պետական կամ պաշտոնական այց, 47 աշխատանքային այց, որոնց մեծամասնությունը ունեցել է բացառապես կամ զբոսաշրջային նշանակություն կամ մասնավոր իր բիզնեսներին վերաբերող նշանակություն։ Սրան մեջ դեռ չի մտնում, որ ինքը իր արձակուրդները նույնպես անցկացրել է արտերկրում։ Ասենք օրինակ մի տարի Արմեն Սարգսյանը ես հաշվել էի, տարվա 365 օրերից 30%-ից ավել օրեր, այսինքն տարվա մի մեծ մասը նա Հայաստանում առհասարակ չի անցկացրել։ Իսկ եթե գումարում ես իր արտասահմանյան ճամփորդությունների օրերի քանակը, նաև հանգստի շրջանում իր օրերի քանակին, մասնավոր այցելությունները, որ այդ ընթացքում ունեցել է, պարզվում է, որ այդ մեր երկրի նախագահ կոչվածը մեր երկիրը չի ուզում տեսնի։ Իդեպ ասեմ, որ Հայաստանի նախագահի պաշտոնից փախնելուց հետո, հրաժարական կոչվածից հետո, որի վրա ոչ ստորագրություն կար, ոչ ամսաթի, ոչ հերթական համար եւ այլն, սա Հայաստան երբեւե չի էլ վերադարձել։ Չնայած նախագահի աշխատակազմից պաշտոնապես հայտնել էին,
որ նախագահը որոշ առողջական խնդիրներ ունի, որոնք լուծելուց հետո դա կվերադառնա Հայաստան։ Այդ հրաժարական կոչվածից հետո նա երբևէ Հայաստան չի եկել եւ նորից եմ ասում, նույնիսկ լուսանկար կամ տեսանյութ նրա մասնակցությամբ չի հրապարակվել։ Ուրեմն ես մի հատուկ թողարկում եմ ունեցել վերաբերյալ Արմեն Սարգսյանի Կատար կատարած այցելություններին, դրանք մոտավորապես 4 այցելություններ են, որոնք տեղի են ունեցել 44-օրյա պատերազմից եւ Նիկոլ Փաշինյանի կողմից ականապատ դաշտերի քարտեզները ճշնամուն փոխանցելուց հետո։ Այդ այցելություններից հետո է, որ Արմեն Սարգսյանը նաեւ ամանորն է անցկացրել Կատարում, վերադարձել Հայաստան, գնացել Աբու Դաբի, այնտեղից փախել Լոնդոն։ Այդ այցելությունները, իմ կարծիքով, դրանք առեղծվածային այցելություններն են, որոնք որ կարող են կապված լինել ադրբեջանական իշխանությունների, Հայաստանի իշխանությունների հետ ունեցած ստվերային պայմանավորվածությունների կատարման հետ։ Ես այդ անհանգստությունը ունեմ, դրա մասին բազմիցս խոսել եմ եւ կարծում եմ, որ դրա հանգամանքները պարզվելու են իշխանապողությունից հետո հարուցվելի քրեական գործի շրջանակներում։ Ուրեմն Արմեն Սարգսյանի նախ կերպարը, որպեսզի հասկանան, թե ինչի է այս ճամփորդը այսքան ճամփորդում։ Նա երևի, ասենք, ինչ պաշտոններա, չէ՞, զբաղացրել։ Եղել է Հայաստանի ավակ դեսպան, այսինքն մի շարք երկրներում անկախությունից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը սրան նշանակել էր եվրոպական երկրների մի զգալի մասում համատեղության կարգով որպես Հայաստանի դեսպան, այսինքն նստավայրը Լոնդոնն էր, բայց ինքը դեսպաններ, չգիտեմ, Եվրամիությունում, Լյուքսեմբուրգում, Վատիկանում, Նիդերլանդներում, բազմաթիվ երկրներում միաժամանակ, դա պարզ է, չէ՞, նա ոչ կարա մի մարդ այդքան երկրում դեսպան լինի։ Ավակ դեսպանի կարգավիճակով։ Այնուհետև նշանակվել է Հայաստանի վարչապետ, Վազգեն Սարգսյանն է սրան վռնդել Հայաստանից, հասկանալով, որ դա դատարկի մեկն է, դատարկ փողասեր։ Որ պահին, որ հասկացեմ, միանգամից ասել վեշերը թավակի ու այլևս քեզ դեռ չտեսնեմ, ու նա այն ժամանակ էլ է փախել Հայաստանից, երկու անգամ Հայաստանից փախել է, մի անգամ վարչապետի պաշտոնից, մի անգամ հանրապետության նախագահի, մինչև հանրապետության նախագահի պաշտոնում սրան ընտրել է, դա նորից եղել է մեծ Բրիտանիայի միացյալ թագավորությունում եւ Հյուսիսային Իռլանդիայում Հայաստանի հանրապետության դեսպան։ Երևի սա իր կյանքի մեջ այսքան տարի դեսպանի պաշտոնը զբաղացրել։ 10 րոպե Հայաստանի Հանրապետության համար չի աշխատել։ 10 րոպե, եթե իր ամբողջ կյանքի գործունեությունը ամփոփես, Հայաստանի համար նա չի աշխատել։ Ամբողջ իր գործունեությունը վերաբերել է միայն իր բիզնեսներին, իր հարստությունը դիզելուն։ Նայեք դրա հայտարարները, ու մինչև հայտարարը իր կենսագրությունը, քանի մասնավոր ընկերություններում աշխատել Լոնդոնում ապրելու շրջանում, ու քանի միլիոն դոլարի հարստությունը կուտակե։ Ես երբ որ Լեհաստանում Հայաստանի դեսպան էի, այդ նույն ժամանակաշրջանում սա հանդիսանում էր Լոնդոնում Հայաստանի դեսպանը, ամեն տարի արտաքին գործերի նախարարը Էդվարդ Նալբանդյանը ավանդույթ ուներ, հիմա չկա այդ ավանդույթը, եվրոպական երկրներում Հայաստանի դեսպանների խորհրդակցություն էր անցկացվում եվրոպական որևէ երկրում, երկու անգամ եղել է դա Փարիզում, մի անգամ Վիեննայում, եվրոպական երկրներում եւ միջազգային կազմակերպություններում Հայաստանի դեսպանների խորհրդակցություն։ Ոչ մի անգամ Արմեն Սարգսյանը դեսպանների այդ խորհրդակցությանը չի մասնակցել։ Ոչ մի անգամ։ Այդ տարի 2017 թվականին դեսպանը հավաք ա եղել նաեւ Երևանում, որ դեսպաններին հանդիպում են Հանրապետության նախագահ, վարչապետ, ազգային ժողովի նախագահ եւ այլն։ Սա նորից չի մասնակցել որևէ դեսպանահավաքի։ Այսինքն, տեղեկություններ կար, այն ժամանակ դեսպանատան աշխատակիցները Լոնդոնում ասում էին մեր դիվանագետների մասնավոր զրույցներում, որ սա նույնիսկ Հայաստանի դեսպանություն չի մտնում, այդ դեսպանատան կնիքը, փաստաթղթերը եւ այլն թողնում է դեսպանության քարտուղարի, ասում է՝ դուք եք ձեր արտգործնախարարությունը, ձեր հանձնարարությունները կստանաք, հաշվետվությունները կգրեք, ինչ չանգստացնեք։ Ա եթե լինի հրավերներ թագավորական պալատից, կառավարությունից, կարևոր երկրների դեսպանություններից, լավ միջոցառումներ, ընդունելություններ եւ այլն, որտեղ ինքը պիտի բաբշկան կապի գնա, ներկայանա իր հարցերը, այ դրանք տվեքին։ Մնացած պետության հարցերով սա երբևէ չի զբաղվել։ Եվ նախագահի պաշտոնը նույնպես օգտագործել է այդ կարգավիճակը
իր բիզնեսները առաջ մղելու համար։ Մի տարի է եղել, ես ասեմ ձեզ։ Ուրեմն մի րոպե Մոսկվա 2021 թվականի մայիսի 10։ Ուրեմն սա մայիսի 9-ին է գնացել Մոսկվա, այցելությունը ձևակերպել են պաշտոնապես մայիսի 10-ին։ Ֆիզիկապես պատկերացնում եք Հայաստանի նախագահը գտնվել է Մոսկվայում մայիսի 9-ին եւ չի մասնակցել հայրենական մեծ պատերազմի հաղթանակի զորահանդեսին։ Այն դեպքում, երբ որ այլ պետությունների ղեկավարներ դրան մասնակցել են, ինքն էլ ընդդեմ Հայաստանի նախագահը գտնվել է Մոսկվայում եւ ոչ մի պաշտոնական այցելություն հանդիպում չի ունեցել։ Ամենաբարձր մակարդակի պաշտոնյանը, եթե դա պաշտոն պետք է համարել, որ ընդունել է, եղել է Լոմոնոսովի համասանի ռեկտորը։ Բայց ասենք ինքը այցելել է մասնավոր ընկերություններ եւ այլն։ Տեղեկություններ կային, որ նա Մոսկվայում նույնպես ունի մասնավոր ընկերություններ, չգիտեմ, մսամթերքի վերամշակման գործարան թե ինչ, այցելել է իր բիզնեսների հետքերով, դեռ Ռուսաստանում էլ պաշտոնյաները հատուկ ծառայությունները շատ լավ գիտեն, թե սա ինչի համար է եկել, ասում են՝ դու քո բիզնեսով եկել ես, ի՞նչ պաշտոնական հանդիպում։ Նույնիսկ արտաքին գործերի նախարար նրա հետ չի հանդիպել, չեմ ասում Ռուսաստանի նախագահ։ Իդեպ ասեմ, որ Ռուսաստանի նախագահը նախագահ Արմեն Սարգսյանի հետ երբևէ հանդիպում չի ունեցել, երբևէ իր պաշտոնավարման ամբողջ ժամանակաշրջանը, որտեղ շատ լավ է հասկացել, տեղեկացված եղել, թե սա ինչ կերպար է, ինչ տեսակ է։ Վերջում էլ իր ստվերային գործեր անելուց հետո փախել է Հայաստանից։ Իդեպ ասեմ, շատ կասկածելի է նաև սրա հայտնվելը Միացյալ Թագավորությունում դեռևս խորթային տարիներին, որովհետև խորթային միության հատուկ ծառայությունների մեթոդաբանության մեջ է մտել, ակադեմիական շրջանակներից ներկայացուցիչներ կրթական ծրագրերով, ակադեմիական ծրագրերով եւ այլն իրենց գործակալներին ուղարկել երկրներ առաքելության վայրեր։ Ես կարծում եմ, որ սրա մեկնումը դեռևս խորթային իշխանության տարիներին որպես Երևանի պետական համալսարանի դասախոս, ասպիրանտ, չգիտեմ, երիտասարդ դոցենտ, Միացյալ Թագավորություն, չեմ պնդում, տեղեկացված չեմ, բայց մտածում եմ, կասկածներ ունեմ, որ դա եղել է այդ ուղիներով, այդ ճանապարով, այդ ծառայողական առաքելությամբ։ Եվ Վազգեն Սարգսյանն է սրան վռնդը Հայաստանից, իսկ երկրորդ անգամ ինքը համագործակցելով տևական ժամանակ Նիկոլ Փաշինյանի նրա անձավոր ռեժիմի հետ, չնայած որ նախագահի պաշտոնում ընտրվել է հանրապետական կուսակցության առաջարկությամբ, այսինքն նրա թեկնածությունը նախագահի պաշտոնում առաջադրել է 6-րդ գումարման ազգային ժողովում Հայաստանի հանրապետական կուսակցության խմբակցությունը եւ ընտրվել է հանրապետական կուսակցության կողմից 2018 թվականի, բայց շատ կարճ ժամանակ հետո դարձել է համագործակցության ագնացել Նիկոլ Փաշինյանի հետ։ Հենց այդ առաջի տարին 2018 թվականին ես մի հատ լրատվություն կա։ Նախագահ Արմեն Սարգսյանը, որը նաև հանդիսանում է Երևան Իմ Սեր բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ, հանդիպում է ունեցել Իմ Քայլը հիմնադրամի նախագահ Աննա Հակոբյանի հետ, քննարկել են Իմ Քայլը եւ Երևան Իմ Սեր հիմնադրամի համագործակցությունը վերաբերող հարցեր։ Պարզ է, չէ՞, թե սա ինչին կարա վերաբերի։ Մի խոսքով, սա դեռ Արմեն Սարգսյանն է։ Հիմա գանք հասնենք այս խեղճ անճարի տեսք ունեցող ակնհայտ մտավոր, ակնհայտ վիզուալ մտավոր շեղումներով Վահագն Խաչատուրյանի կերպարին։ Ուրեմն Վահագն Խաչատուրյանը մինչև սրա այցելություններին անցնելը, կարծում եմ սրա պրոֆիլը պետք է մի հատ հետաքրքիր ձևով նայել։ Մի հատ չկայացած մարդ, բարի բուն իմաստով, որ այն խառը տարիներին են 90-ական թվականներին կարճ ժամանակով եղել է Երևանի քաղսովետի գործկոմի նախագահ ՀՀՇ-ի ժամանակներում, ոչ մի իմաստով չկայացած մարդ, ոչ ասենք որպես քաղաքական գործիչ կայացած, ոչ որպես տնտեսագետ կայացած, իրան ներկայացնում է որպես տնտեսագետ, գիտությունների տեխնար, եկա մարդը, գնաք երևի դա 60 անցը հաստատ էլի արդեն։ Ուրեմն սա իր տեխնացիական ատենախոսությունը պաշտպանել է 2018 թվականին Ադրբեջանա-Թուրքական հեղափոխությունից հետո, երբ որ իշխանափոխություն ա եղել, նոր այդ ժամանակ սրան շնորվել է տնտեսագիտության տեխնացիական գիտական աստիճան։ Իդեպ ասեմ, որ իր որդին,
որը նույնպես պաշտպանել է տեխնատուրական ատենախոսություն, 2018 թվին է պաշտպան, այսինքն 2018 թվին իրա որդին է դարել տնտեսագիտության տեխնատու, իհարկե ոչ Հայաստանի ոչ մի տնտեսագետ, չեմ ասում, է տնտեսագետ գիտնական դասախոս, ոչ մի տնտեսագետ, ով այդ մասնագիտությունը ունի, Արամ Խաչատուրյան անունով տնտեսագետի չի ճանաչում, էլ չեմ ասում գիտնականի, նրա որդին ոչ մի համասարանում որպես դասախոս գիտությունների տեխնատու պտեսել է, չէ՞, մարդը պաշտպանի, անցնի գիտամանկավարժական աշխատանքի, մի հատ գիրք գրի, մի հոդված գրի, մի տեղ հարցազրույց տա, Արամ Վահագնի Խաչատուրյան անունով տնտեսագետ մարդկությանը հայտնի չի, բայց 18 թվին, 20 թվին, 18 թվին տղայնա պաշտպան է, 20 թվին ինքը, չէ՞, ճիշտ ասեցի, 18 թվին է պաշտպան է որդին, 20 թվին պաշտպանել է, 20 թվին է պաշտպան է Վահագն Խաչատուրյանը իր տեխնատուրական, այսինքն ես մյա սկզբից որդու արձաննելուց են բանկա, չէ՞, պարզ է, էլ ինչ որ տեխնատուրներից այն, մի հայտնի անեկդոտ կա, չէ՞, ասում է, եղբայր դու ո՞նց դառար պրոֆեսոր, ասում է, դե բանակի մոմենտով էլի, հիմա պարզ է, չէ՞, որ սրա որդու գիտությունների տեխնատուր դառնալը 18 թվին, դա բանակի մոմենտով է, ու դրանից հետո 2020 թվին է Զարամյանը նոր ինքը դառնում է գիտությունների տեխնատու, ակնհայտ է, չէ՞, որ եթե նա գիտնականի շնորհք ունենար, գիտնականի խելք ունենար, ունակություն ունենար, շատ վաղուց կպաշտպաներ տեխնատուրական ատենախոսությունը, երբ որ տասնյակ տարիներով նույնիսկ անգործ ա եղել, ոչ մի բանով չի զբաղվել, բայց ի՞նչ անգործ, ո՞վ ա սրան այդ իմաստով անգործ թողնելու, լինելով կարկառուն ՀՀՇ-յական հակի ակտիվիստ, այդ մի կազմակերպություն կա, չէ՞, որ հիմիկվա ԿՊԵ-ականների ֆինանսական օջախն ա, ժամանակին էլ այդ հակի ՀՀՇ-ի ակտիվի ֆինանսական օջախն էր դոնորը, դա կոչվում ա Հայ Էկոնոմ Բանկ, այսինքն դրա կազմակերպա իրավական ձևը բանկ ա, կոչվում ա Հայ Էկոնոմ Բանկ, որի հիմնական սեփականատերը Սուքյասյանների ընտանիքն ա, այդ թվում ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Սուքյասյանը, եւ սա 2019-ից մինչեւ 2021 թվականները եղել ա Հայ Էկոնոմ Բանկի խորհրդի անդամ, եւ իր գույքի եկամուտների հայտարարում Հայ Էկոնոմ Բանկից դեռ նախարար եղած ժամանակ մինչեւ այդ չի հայտարարել, իր հայտարարած եկամուտը պլյուս նախարարի աշխատավարձի եւ այլնի հետ միասին կազմել ա 15,982,860 դրամ, ու հետաքրքիրը հարց առաջանում, որ այդ ժամանակ, որ ինքը այդքան եկամուտ ստացել այդ թվում նախարարությունից, իսկ նախարարությունը սրանք բարձր առնվազն ամիսը 1 միլիոնից ավելի աշխատավարձ են ստացել, 2002 թվականի Երևանի կենտրոնում բնակարանա ձեռք բերել եւ ավտոտնակ եւ Ձորախփյուրում հողատարածություն, այսինքն այնքան է համարը սրա եկամուտները, ոչ կարա բանկի խորհրդի անդամը ստանա այնքան եկամուտ, որ այդ փողով կարնա եւ Երևանում բնակարան առնի, կենտրոնում եւ ավտոտնակ եւ Ձորախփյուրում ամառանոց, իդեպ ասեմ ձեզ, որ իր այս տարվա եկամուտների հայտարարի մեջ մի շարք ուշագրավ դիտարկումներ գոյություն ունեն, պարզում է, որ սա եկամուտ է հայտարարել Վահագն Խաչատուրյանը Շուշիի տեխնոլոգիական համալսարանից 2022 թվականի համար, այսինքն 2020 թվին նոյեմբերին սրանք Շուշին հանձնել են Ադրբեջանի, բայց 2022 թվին Վահագն Խաչատուրյանը Շուշի տեխնոլոգիական համալսարանից ստացել է 101,998 դրամի եկամուտ, մենք ես ուզում եմ հասկանամ, էլ ասենք այս Շուշի է գնացել, եթե Շուշիում հիմա տեխնոլոգիական համալսարան կա, սա գնացել է դասա պարապել, մենք կզբա ես ճիշտ ասած չեմ, բայց եթե դες բանկա, բա հիմա ինչի չեն գնում սրանք Շուշի, թե մինչև հիմա անգամ Շուշին ճշտամուն հանձնելուց հետո Շուշի անունով ուսումնական հաստատություններից սրանք հլը բան են քիրում, այսինքն հլը բան ա մնացել, հա, Ղարաբաղից ու Շուշից քիրելու, թալանելու, վերցնելու, որ Շուշից, այսինքն ի՞նչ սա գնացել դաս, հա, դու ես զարմանում եմ, ասենք օրինակ ես հլը չեմ լսել, որ սա գնա մտնի լսարան դասախոսություն կարտա որպես հանրապետության նախագահ, բայց պարզում է Երևանի պետական համալսարանից 170,509 դրամ էլ ընդից է փող ստացել,
Եթե չեմ ասում, էլ իր նախարարություն անտարես հրատարակչությունից 400 000 դրամ, եթե նույն անտարեսն է, որ Նիկոլ Փաշինյանն հանդիս փոստանում, որ պիտի Նիկոլ Փաշինյանի գրքերը թարգմանի ալբաներեն, տպի եւ այլն, այս սրա եկամուտներն է, ու ամենաուշագրավը Շուշի տեխնոլոգիական համալսարանն է, ու հետաքրքիր է նաեւ մի բան, ես սրա վրա հետ ուզում եմ հրավիրել իրավապահ մարմինների ուշադրությունը, որ 2022 թվականի գույքի եկամուտների եւ շահերի հայտարարագրի մեջ Վաղը Խաչատուրյանը չի նշել, որ ինքը հանդիսանում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի կառավարման խորհրդի նախագահ։ Ինքը այդ պաշտոնը զբաղեցնում է, ես գրավոր հարցում եմ արել, ռեկտորը պատասխանել է, ինքը պաշտոնական հաղորդագրություններում նախագահի աշխատակազմին նշված է, որ ինքը այդ համալսարանի կառավարման խորհրդի նախագահն է, որը իրավունք ինքը չունի, որովհետև հանրապետության նախագահ ուրիշ որևէ այլ պաշտոն, այդ թվում հասարակական հիմունքներով զբաղեցնելու իրավունք չունի սահմանադրությամբ, բայց նա զբաղեցնելով այդ պաշտոնը իր շահերի հայտարարագրի մեջ չի նշել, դեռ հատուկ բաժին կա, նշվում է հայտարարատուի անդամակցությունը ոչ առևտրային կազմակերպություններին եւ ներկայացվածությունը դրանց կառավարման, վարչական կամ վերահսկողական մարմիններում։ Այդ բաժնում Վաղը Խաչատուրյանը նշել է տվյալներ չկա։ Այն դեպքում, երբ որ ինքը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան պետական ոչ առևտրային կազմակերպության խորհրդի նախագահ, այսինքն ինքը ակնհայտ կեղծ տեղեկություններ են ներկայացրել իր հայտարարագրում, ինչը քրեական օրենսգրքով քրեորեն պատժելի արարք է։ Իդեպ ասեմ, որ այդ Վաղը Խաչատուրյանը, որի այցելություններին հիմա կանդրադառնամ, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնում գրեթե գործողման չի գնացել, ունեցել ընդամենը 1 գործողում 2021 թվականի հոկտեմբերի 18-ից 20-ը Իտալիայի Հանրապետությունում ընդդեմ Amazon Web Services ընկերության բարձրաստիճան ներկայացուցիչի հետ քննարկումը անցկացնելու նպատակով, այսինքն Amazon ընկերության ղեկավարի հետ, մասնավոր ընկերության ղեկավարի հետ քննարկումներ անցկացնելու նպատակով, այսինքն պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության նախարարը գնում է օտար երկրում հանդիպի մասնավոր ընկերության ներկայացուցիչի, այսինքն ոչ թե Իտալիայի նախարարի կառավարության անդամների, այլ մասնավոր ընկերության, եւ սա եղել է սրա միակ գործողումը։ Մեկ էլ անգամ սա հայտնվում է նախագահի պաշտոնում, ու այ քեզ ագա, ասում այս ինչ հնարավորություններ է ճամփորդությունների։ Հիմա լսեք, 2022 թվական իր պաշտոնը ստանձնելուց մի ամիս հետո Շվեյցարիա մեկնում է Դավոս մասնակցելու համաշխարհային տնտեսական ֆորումին, ինչ կապ ունի ինքը ընդդեմ պետության առաջնորդա չէ, ղեկավարա պետության չէ, մասնավոր ընկերության ղեկավար, շրջակայություն, դա պետության հաշվին։ 2022 թվի մայիսի 30 Վրաստան պաշտոնական այց, 2022 թիվ Ռուսաստան Սանկտպետերբուրգ տնտեսական ֆորումի մասնակցություն, այս տնտեսական ֆորում չկա, որ սալի կանչեն չգնա, դե ինչի է գնում ինքը, ինչ գործ ունի, դե ոչ մեկ չգիտի։ 2022 թվի սեպտեմբերի 18, սա իր երևի կենսագրության ամենակարևոր այցելություններից մեկն է, Մեծ Բրիտանիայի թագուհու թաղման արարողությանը, որտեղ ստիպել էր, որ Հայաստանի դեսպանը թագուհու դագաղի մոտ իրան նկարի, խախտելով Մեծ Բրիտանիայի դիվանագիտական արարողակարգը եւ հայտնվելով համաշխարհային մամուլի ծաղրանկարների առաջի էջերում։ 22 թվի հոկտեմբերի 17 Բուլղարիա պետական այց, 22 թվի նոյեմբերի 7 Եգիպտոս, գիտեք ինչի, կլիմայի փոփոխության, չգիտեմ ինչի հարցերա քննարկում են, ինչ որ շոկը ցուրտ իրա խանգարում է, ինչ անի չեմ հասկանում, ասի ի՞նչ կապ ունի հանրապետության նախագահ իրա լիազորությունները կլիմայի գլոբալ փոփոխությունների հետ։ 2023 թվի Էստոնիա, հունվարի 15 Էստոնիա գնացել են դաշնամուր են նվագում դրանց նախագահականում, 2023 թվի ապրիլ 18 Լիտվա, 2023 թվի մայիսի 4 Մեծ Բրիտանիայում թագավորի թագադրման արարողության, այդ թագավորական ընտանիքում դեռ իրադարձություն չկա սա մասնակցի, ընտանիքի բարեկամ շատ շատ մոտ են, շատ կապված են, էլի ասեն դրանց ընտանիքում դեռ իրադարձություն չէ, երեխեքի կնոջներն էլի կանչեն սրան։ 2023 թվի մայիսի 23 Կատար, ոնց կարային ասենց հավերժական էս այցելությունները կատար, բոլորը գնային, էսի չգնար։ 23 թվի
Հունիսի 16 Ռուսաստանի Դաշնություն Սանկտպետերբուրգ նույն տնտեսական ֆորումնա ու վերջին այցելությունը սրա 23 թվի հունիսի 18 մի քանի օր առաջ մեկնել է Գերմանիա, գիտեք ինչի, մասնակցելու հատուկ օլիմպիական խաղերի բացման արարողությանը։ Հատուկ օլիմպիական խաղերը ես էլ առաջին անգամ եմ լսում, ճիշտ ասած, հետաքրքրվեցի։ Պարզում է դա մտավոր ունակություններով, թույլ ունակություններով մարդկանց համար, երեխաների եւ մեծահասակների համար կազմակերպվող, այսինքն ոչ ըստ էության մարզական բնույթի, սոցիալական, ներառական միջոցառում։ Ու լավ գաղափարա իր իմաստով մարդկանց հանրության կյանքին տիպի խոցելի խմբի հանրության ինտեգրումը։ Ասենք, բայց ես ուզեցի հետաքրքրեմ, ասենք իր պարագայում ես մտածեցի, որ քանի որ դա մտավոր հետամնաց մարդկանց մարզական խաղերը, մտածեցի, որ ինքը որպես մարզիկա գնացել մասնակցելու, այսինքն մեր պատվիրակության կազումը որպես մարզիկ այդ առաջնությանը մասնակցել, բայց պարզված չէ, հետո նայում եմ այդ պաշտոնական հաղորդագրությունները, ինքը որպես մարզիկ չի մասնակցում այդ օլիմպիական խաղերին, այլ որպես պաշտոնական պատվիրակ բացման արարողությունը, ինչ գործ ունի պետության փողը ծախսումը, հետո Գերմանիայում հանդիպումներ անում, այնտեղ գնում, այստեղ այնտեղ, ով ես դու, քեզ ով այդ իրավասությունը տվել։ Հիմա օրինակ ասենք, այս պահին Լեհաստանում ընթանում է 3-ը եղել բացումը Կրակով քաղաքում, համա եվրոպական խաղերի 3-րդ խաղերի բացման արարողությունը, զարմանալու թե դրան ինչի չի գնացել մասնակցելու։ Կարեն Գիլյանին վերցնում, այդու դրոշ վերցնում, նստում միտե, ու ով է սրան այդ իրավասությունները տվել, ոչ մեկը, ոչ մեկը, եւ ամփոփումը սրանց, որ սրանք պետական միջոցները դարձրել են իրենց համար խրախճանքի առարկա, ու ի՞նչն է հետաքրքիր, որ բոլոր այցելությունները գաղվում են, Նիկոլ Փաշինյանը միած էս բան ունի, չէ՞, ֆրազոնի, կոպեկ առ կոպեկ պիտի հետ մերենք սրանում, այս այցելությունների փողը իշխանափոխությունից հետո Արմեն Սարգսյանը եւ Վահագն Խաչատուրյանը կոպեկ առ կոպեկ պիտի հետ վերադարձնեն դատարանի որոշմամբ կամ քննիչի որոշմամբ, սրանք պիտի հետ վերադարձնեն պետական բյուջե, որովհետեւ սրանք պիտի նստեն քննիչի առաջ եւ հիմնավորեն իրենց յուրաքանչյուր այցելությունը։ Առաջինը ինչքանով է եղել օրինական, նախագահի որ լիազորություն իրացնելուց են այդ այցելությունը կատարել, ինչքանով է եղել նպատակահարմար, ինչքանով է եղել արդյունավետ, ինչ է տվել դա մեր պետությանը այս այցելություններից, տեսեք թվարկեցի, չէ՞, միայն Վահագն Խաչատուրյան, Արմեն Սարգսյանը քանի այցելություն են ունեցել, 0 փոխադարձ այցելություն, այսինքն իրանց այցելության դիմաց ոչ մի այդ իրանց գնացած երկրներից նախագահ, վարչապետ Հայաստան չի այցելել փոխադարձ այցով, ոչ մի պայմանավորվածություն իրական կյանքում մեր ոչ մի փոփոխություն չի եղել, որ ասես սրանք գնացել են, պայմանավորվածություն են ձեռք բերել եւ այլն, ինչ որ փոփոխություն ա եղել մեր հանրային կյանքում, նոր պայմանագրեր ստորագրվել, նոր, չգիտեմ, ինչ որ ներդրում ա եղել մի ընկերության, ոչ մի բան, 0, այսինքն դու պատկերացնում ես Հայաստանում, գիտեք մարդկանց ինչի համար են դատում, բանին դպրոցի տնորեններ կան, որոնց դատում են, ասում են դու պահակ ես ձևակերպել աշխատանքի, ամիսը դրան տվել ես 80,000 դրամ աշխատավարձ, 12 տարեկան եղել է 960,000 դրամ, հա, ու այդ պահակը գործի չի եկել, այդ քարտը կոմոտ է եղել դպրոցի տնորենի, պետության միջոց ես յուրացել, դատում են։ Ասենք դու պատկերացնում ես պետական օթանավը, օթ բարձրանա, դրա գինը ինչ արժի, այդ երկրի օթանավականի պարկինգում դրա մի ժամ կայանատեղի վարձը ինչքան է, այդ դրանց գործողման ծախսերը, հյուրանոց, սննդի ծախս, գործողման ծախս եւ այլն, ինչ փողեր են սրանք ծախսում, ծախսում չէ, ծախսելը ինչ որ նպատակի համար է, մսխում, ինչ փողեր են մսխը, այս նախ ագահները մեր այս աղքատ երկրից պատերազմական եւ հետ պատերազմական շրջանում։ Իդեպ ասեմ, որ Հանրապետության նախագահի ոչ մի այցելության վերաբերյալ, ոչ մի այցելության նախագահի կայքում կարգադրություններ հրապարակված չեն, այսինքն կարգադրություն պետք է լինի, չէ՞, նախագահի արտասահմանյան, այլ ովքեր են պատվիրակության կազմում, ինչ նպատակով են, սկզբունքորեն
İrans Arda Samanyan aitselüçünleri veya Belial karkadırıçünleri herapparak başlayın. Çıka vore ve haşvette vucun et katarvats aitselüçünleri veya Belial. İdeb nakagayi kaykum himik va. Arhasarak 2022 թվականի գործունեության մասին հաշվետվություն չկա, այսինքն վերջին հաշվետվությունը դեռ Արմեն Սարգսյանի հաշվետվությունն է 2021 թվականների վերաբերյալ։ Վահագն Խաչատուրյանը, որ 22 թվից պաշտոնը ստանա, հիմա արդեն ասել են 23 թվի կեսն է, հələ 2022 թվի իր գործունեության հաշվետվություն ընդհանրապես նախագահի կայքում չկա, իսկ գործողումների մասին նույնիսկ կարգադրությունները չկա, թե սրանք ում հետ են գնացել արտասահմանային այցելությունների, ինչ նպատակով են գնացել։ Այսինքն բոլոր այդ այցելությունները եղել են ըստ էության հանրության աչքից թաքցրած, բայց հանրային միջոցներով դրանց վրա վատնվել են միլիոնավոր դրամներ, գումարային առումով արդեն դրանք դոլարների կարող է գերազանցել միլիոնից ավել։ Որևէ օգուտ պետությանը չեն տվել, գրել են կասկածելի, անօրինական եւ աննպատակ բնույթ, որոնք պետք է հայտնի մարդու ասած կոպեկ առ կոպեկ հետ վերադարձվի արժանապատվության հեղափոխությունից հետո։ Այսքանը նախ ագահների ագահության մասին։ Շնորհակալություն։